Jincel Stalinian Zoe-ri hishatak-ը անունների վերադարձ կայքը արքելա փակվել է։ Կրեմլը հետևական է ստալինիզմը դրական լույսի ներկայացնելու իր ջանքերում։ Օսկվան շարունակում է ջանքերը մորացության մատնելու ստալինյան մեծ terror-ը, ինչի հետևանքով ինչպես այդ նեզողվեցին միլիոնավոր մարդիկ։ Դիտորդները ուշադրություն են հրավիրում, հատկապես ուկրաինական պատերազմի ֆոնին ռուսաստանի կառավարությունը ակտիվացրել է քայլերը այդ ուղղությամբ։ Որերը ցույց տարса, որ Ռոսկոմնադզորի կողմից արգելափակվել է անունների վերադարձ Sky-ը, որը նվիրված է Ստալինյան բռնաճնշումների զոհերի հիշատակին։ Վերահսկող մարմնի կողմից այն ներառվել է Ռուսաստանում արգելված Sky-երի Grand Samantha-ն։ Թեև է նախաձեռնողը նշված չէ, բայց դատելով նախկին դեպքերից կարելի է ենթադրել, որ Ռուսաստանի գլխավոր տվյալխաշությունն է 2007 թվականից Ռուսաստանում ողջաբար Երականդի օկտեմբերի 29-ին քաղաքական բռնաճնշումների զոհերի հիշատակի օրը կամ նախորեին անցկացվում է անունների վերադարձ ակցիան ժամանակին կազմակերպիչը մեմոռիալ իրավապաշտպան կենտրոններ, որը լուծարվել է ռուսական իշխանությունների պահանջով 2021-ի դեկտեմբերին։ Ամերիկայի ձայնի զրույցում մեմոռիալի խորհրդի նախկին նախագահ Ալեքսանդր Չերկասովը նշել է, թե ճիշտ է, կայքը արգելափակվել է, սակայն ակցիան արկելված չէ։ Այո, Մոսկվայի իշխանությունները դեռ 2020 թվականից COVID-ին դեմ պայքարելու պատրվակով արկելել են հավաքները Սոլովեցկի քարի ԽՍՀՄ-ում քաղաքական հալածանքների Զոերի Հուշարձանի մոտ, բայց այժմ գումարվել է Կայքի արկելափակումը։ Թեև ռուսաստանցիները սովորել են շրջանցել բազմաթիվ արկելապատնեշներ, ուստի կասկածում եմ, որ Ռոսկոմ նաձորի գործողությունները արդյունավետ կլինեն։ Ասմա Չերկասովը։ Մեմոሪያլը նա պատակունի աջակցել, որբիսի անունների վերադարձը ակցիան parberakan դառնա ռուսաստանի 50 քաղաքներում, ասված է իրավապաշտպան կենտրոնի կայքում։ Ստալին Ալեքսանդր Չերկասովի իսկզբանե մեմոሪያլի նպատակներ կանխել տոտալիտար անցյալի վերադարձը։ Ինչպես տեսնում եք, այսօր չկարողացանք լուծել այդ խնդիրը։ Իսկ մեմոሪያլը լուծարվեց մի քանի տարի առաջ, եւ հիմա պետությունը փորձում է ոչնչացնել այն ամենը, ինչ արվել է այս ճանապարհին երկրի առողջ ուժերի կողմից։ Սկսած ոչ թե 90-ականների սկզբից, այլ նախորդ դարի 50-ականներից, աջակցություն Խաղբանտարկյալներին մեմոռիալ իրավապաշտպան կազմակերպության ղեկավար Սերգեյ Դավիդիսի խոսքով, որքան շարունակվում է Պուտինյան ռեժիմի գոյությունը, այնքան կրեմլի համար կարևոր է դառնում պետության աշտամունքը, ուստի սկզբունքորեն չի խրախուսվում պետական քննադատությունը։ Պարզ է, որ հենց Ստալինի ժամանակներն են կարևոր ապաքիս դուրս եկած Ռուսաստանի ներկայիս իշխանությունների համար։ Կանևոր ներկա պետական համակարգը իր մեջ կրում է Ստալինի պատժիչ կառույցների թողած ժառանգությունը, ասում է Դավիդիսը, հավելելով, թե ներկայացվածի ներքո հասկանալի է արոնների վերադարձ կայքի արքելափակումը։ Իրավապաշտպանը ընդգծեց, Պուտինյան կառավարման համակարգին հոգեպես մոտ է ստալինիզմը։ Այս ամենը ստալինյան ժամանակաշրջանի թողած ժառանգությունն է, բայց ստալինյան ռեժիմի հիմքը շովինիզմից ու մեծապետականությունից zat, նայվ կոմունիստական գաղափարախոսություններ, իսկ Պուտինյան ռեժիմը նման բան չունի այն որոշեց ընթորինակել միայն բռնաճնշումներ կիրառող համակարգը Դավիդիսը եզրափակեց այդուհանդերձ քիչ հավանական է որ տեսանելի հերαναկարում ռուսաստանում գործ ունենանք ստալինյան լայնածավալ ռեպրեսիաների կրկնության հետ քանի որ իշխանությունը պահելու համար կրեմլում նման քայլի կարիք չունեն ամերիկայի զայն վաշինգտոն